Երաշտասեր սիրելի հայրենակիցներ, ուրախությամբ հայտնում ենք, որ Հոմենեթմենի Գլենդելի առատ մասնաճյուղի մշակութային բաժամունքի կազմակերպությամբ և միայն մեկ համերգով Թեհրանից գաղուց է այցելում աշխարհահռչակ ջութակահար Խաչիկ Բաբայանը. Ջութակահարին ընկերակցում է Կանադայի հռչակավոր դաշնակահար Սերոջ Քրաջյանը. Ներկայացվելու են կտորներ Շուբրթից, Բեթհովենից, Խաչատրյանից և Կոմիտասից։ Համերգի բացումը կատարվելու է Քնարիկ Ներկարարյանի երգեցողությամբ սոպրանո։ Շտապեք նախօրոք ապահովել ձեր տեղերը այս բացառիկ և անկրկնելի համերգի համար, որը տեղի է ունենալու Կիրակի հունվարի 30, 2011 թվին երեկոյան ժամը 7-ին First Baptist Church of Glendale։ Տեղեկությունների համար հեռաձայնել 818-249-1428 կամ 323-256-2564 հեռախոսահամարի։ Տոմսերի համար կարելի այցելել նաև itsmyseat.com/kaykeji։